Նպատակը ուրեմն հետևյալն է. Հայաստանի Հանրապետության Մշակույթի Նախարարությունը հանձնարարել է պատմամշակութային արգելոց-թանգարանների ծառայությանը, որպեսի ֆրանկոֆոնիայի տարվա շրջանակներում, հայտարարված ֆրանկոֆոնիայի տարվա շրջանակներում իրականացնի իր համապատասխան մշակութային միջոցառումը։ Մենք որոշեցինք դա կազմակերպել ֆլեշմոբի տարբերակով, և կատարում ենք հետևյալ կերպ, մեր մասնագիտական մասով ենք մոտեցումը ցույց տվել, այսինքն ֆրանկոֆոնիայի անդամ երկրների ամենահայտնի հուշարձանների նկարները պատկերված տրանսպարանտների վրա, մենք, ինչպես ասում են, ավելի հասանելի ենք դարձնում հանրությանը, այսինքն ցուցահանդեսը ինքն է մոտենում քաղաքացուն։ Սա է ամբողջ այս ֆլեշմոբի իմաստը։